Ին հայկական կողմի պատասխանի պարոն Ջամալյան Շատ լավ, ուրեմն նախ երբ կազմակերպվում էր Աստուլիսը, անկեղծ ասած մտածում էի արժե արդյոք հերթական անգամ առադառնալ մի թեմայի, որի մասին անընդմեջ խոսել ենք, որովհետև ստիպված նույն բանը պետք է ասես, բայց ամեն դեպքում կարևոր է ու հարցերին հերթով առադառնանք. Նախ փորձենք հասկանալ ադրբեջանական կողմի մոտիվացիան. Ինչու հենց հիմա տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ հիմա. Եթե հիշում եք, անցյալ տարի, երբ էլի հայ-ադրբեջանական սահմանի տարբեր տեղամասերում ճշնամին խախտեց հրադադարի ռեժիմը, դա համընկավ Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցի հետ, տարածաշրջան, և հիմա էլ այս ապակայունացման հերթական ուրեմն փուլը համընկավ Ադրբեջանի պաշտպանության նախարարի Միացյալ Նահանգներ կատարելիք այցի հետ։ Դե հիշում եք, ժամանակի առումով համընկավ, այստեղ Աբիևը հանդիպել էր իր ամերիկյան կոլեգայի հետ, և բանակցությունների հրապարակային լուսաբանվող հատվածում հնչեցրել էր այն նույն դիվանագիտական, քարոշչական թեզերը, որի մասին ադրբեջանական կողմը խոսում է միշտ. Օկուպացված տարածքների, այսպես կոչված փախստականների այդ տարածքները ազատագրելու և այլն, այսինքն նույն թեզերը հնչեցվեցին։ Հիմա պատահական կարելի է համարել արդյոք այս զուգադիպությունը, երբ թե նախորդ տարի, թե հիմա առաջնագծում իրավիճակի ապակայունացումը կապվում է ամերիկյան կողմի հետ, ուրեմն բանակցությունների հետ։ Փորձագետի համար, վերլուծաբանի համար պատահական տվյալ դեպքում ոչինչ չկա, և ընդհակառակը պետք է պատճառը հետևանքային կապ փորձել տեսնել։ Որն է այդ պատճառը հետևանքային կապը։ Տեսեք, հակված եմ կարծել, հակված եմ ենթադրել, որ ադրբեջանական կողմը ամերիկյան կողմի հետ հանդիպելուց առաջ ապակայունացնում է իրավիճակը պետական սահմանին, հնչեցնում է իր սպառնալիքները, և ենթադրում եմ, որ սա փորձում է օգտագործել իբրև դիվիդենդ խաղաքարտ բանակցությունների ընթացքում ամերիկյան կողմից ինչ-որ բան կորզելու համար։ Սա մի տարբերակն է։ Երկրորդ տարբերակը, որը ավելի հավանական է ինձ թվում, հետևյալն է, բանակցություններից առաջ, ամեն հերթական հանդիպումից առաջ գնալ նման քայլի, ապակայունացնել իրավիճակը, պետական սահմանին փորձելու համար հասկանալ ամերիկյան կողմի հնարավոր ռեակցիան ադրբեջանական նախահարցակ ագրեսիայի հանդեպ։ Առավել քան ակնհայտ է, որ հիմա, երբ մոտենում են նախագահական ընտրությունները Ադրբեջանում, Ալիևյան կլանը փորձելու է առաջնագծում իրավիճակը ստրելը օգտագործել իբրև ներքաղաքական պայքարի ռեսուրս, հանրությունը իր շուրջ համախմբելու համար նախագահ Ալիևը կարող է ավելի ընդգծել հայի հանդեպ թշնամանքը, պատերազմական վիճակի ֆոնը, և կրկնում եմ, կարելի է ենթադրել, որ սպասելի է ապակայունացման ալիքը հատկապես տարվա վերջին, և գուցե ադրբեջանական կողմը այսպես անուղակիորեն փորձում է հասկանալ, թե ինչպիսին կլինի ամերիկյան կողմի ռեակցիան այդ ամենին։ Եվ իհարկե չի կարելի բացառել, որ ադրբեջանական կողմը ուղղակի ուզում է հասկանալ ամերիկյան կողմը ինչպես կվերաբերվի արդեն ոչ թե լոկալ բնույթ կրող ապակայունացման ուրեմն երևույթին, այլ ավելի ընդգրկուն, ավելի մեծ պատերազմի գաղափարի։ Թեև իհարկե հակված եմ կարծել, վստահ եմ, որ ադրբեջանական կողմը պատրաստ չէ պատերազմի, և նախընտրական շրջանում առավել ևս չի գնա նման արկածախնդրության, որովհետև առավել քան ակնհայտ է, որ դա կլինի արկածախնդրություն։ Բայց ամեն դեպքում շոշափել, հասկանալ ադրբեջանական կողմի համար շատ կարևոր է ամերիկյան կողմի ռեակցիան։ Սա մոտիվացիայի հետ կապված։ Հիմա հետևությունը ինչ պետք է մենք անենք, հա։ Տեսեք, ակնհայտ է, սա արդեն օրինաչափության պես մի բան է,
դառնում, հա, որ Ադրբեջանը պարբերաբար քաղաքական, քարոշչական նկատառումներով սրում է իրավիճակը պետական սահմանին, ընդ որում սրում է մինչև ինչ որ մի նշաձողը, հա, որոշակի սահմանից այն կողմ չի անցնում այնուամենայնիվ։ Ամենատարբեր, ուրեմն, նպատակներով է դա արվում։ Մեզ համար ինչն է էականը։ Հերթական անգամ մենք համոզվեցինք, ուրեմն, նրանում, որ եթե հայկական կողմի ռեակցիան լինում է կտրուկ, թշնամին մի որոշ ժամանակ, մի առժամանակ դադարեցնում է իր նախահարցակ ագրեսիվ կեցվածքը պետական սահմանին։ Երեք արդեն տեղեկություններ տարածվեցին, որ ադրբեջանական կողմը կրել է զգալի կորուստներ, դեմենք ունենք 4 վիրավոր, իրենք ունեն 5 սպանված, և նշվում էր նաև, որ կարծես թե լարվածությունը մեղմվել է, հարաբերական անդորի վիճակում է, հա, հայտնվել պետական սահմանի այդ հատվածը։ Այսինքն հերթական անգամ տեսնում ենք, որ միայն ավելի կտրուկ, ավելի անհամաչափ կորուստներ պատճառելու ունակ պատասխանն է, որ ունակ է զսպել թշնամուն։ Այ ասուլիսի կարևոր լինելն էլ հենց դրանում եմ համարում, որովհետև մենք, ես կրկնում եմ, ստիպված ենք լինելու անընդհատ, հա, տեսանելի հեռանկարում նմանաբնույթ իրավիճակներում հայտնվել, և մեր արձագանքը, հասարակության արձագանքը, և բնականաբար նաև բանակի արձագանքը մեկը պետք է լինի, մեր հանրային պահանջը մեր բանակից այս դեպքում մեկը պետք է լինի, կտրուկ պատասխան, որպեսզի թշնամին լինի ավելի զուսպ, դառնա ավելի զուսպ, որովհետև հակառակ դեպքում, բոլոր այլ հնարավոր սցենարների դեպքում, հա, մեր պատասխանը թշնամին ուղղակի կլկտիանա։ Իսկ քանի որ մենք մոտ 22 սահմանամերձ գյուղ ունենք, եթե չեմ սխալվում, 20-ից ավելի Տաուշի բարձում, ապա մենք ուղղակի պարտավոր ենք հոգալ մեր համերկրացիների, հայրենակիցների անվտանգության մասին, և այլ տարբերակ մարդկանց անվտանգությունն ապահովելու ուղղակի չկա։ Կա իհարկե ադրբեջանական կողմի շատ բաղձալի նպատակը, ապակայունացնելով վտանգի մթնոլորտ ստեղծելով հասնել այն բանին, որ այդ գյուղերը դատարկվեն, բայց գերխնդիրը մեր պետության պետք է լինի ճիշտ հակառակն անել, որպեսզի առաջնագծում ապրող հայ մարդը իրեն զգա պաշտպանված ու ապահով։ Թերևս երևի այսքանը հարցերին անդրադառնանք, համաձայն։ Արամ ջան, գիտեք, շատ զգուշ պետք է լինեմ իմ պատասխանի մեջ, որովհետև նախև առաջ մեր զինվորի առազատները մեզ նայելու են, հա, և մենք ես ուղղակի կարող եմ հետևյալն ասել, որ ամեն ինչ պետք է արվի, որպեսզի մեր տղան նախ իրեն դավաճան չզգա, ինքը զգա, որ մեզնից մեկն է, սա շատ կարևոր է, իր ծնողները զգան, որ ինքը ոչ միայն մեզնից մեկն է շարունակում մնալ, այլև մեր պետությունը այդ ուղղությամբ շատ հետևողականորեն է աշխատում, և այստեղ ադրբեջանական կողմին նման իրացիոնալ սադիզմից հետ պահելու մեխանիզմների մասին պետք է մտածել։ Մենք իրար հետ շատ լավ ծանոթ ենք, իմ տեսակետներին էլ ծանոթ եք, ես կարծում եմ, որ միայն ու միայն վախն է, որ պետք է ստիպի ադրբեջանական կողմին չդիմել նման իրացիոնալ սադիզմ։ Կանխատեսելի է, հա, որ դեպքերը նման սցենարով կզարգանան, որովհետև թշնամու կերպարի անհրաժեշտություն Ալիևյան կլանը նաև հիմա, հա, առավել քան երբևէ զգում է, և այդ թշնամու կերպարը զարգացնելն էլ շատ պահանջված է Ադրբեջանում, հենց հատկապես Անդրկովկասի թուրքերի մոտ, և ուրեմն այսպես հերթական անգամի ցույց դնել, որ այդ թշնամու հանդեպ ինչ-որ սիմվոլիկ հաղթանակ է
ուրեմն տարվել, այլ շատ կարևոր է գուցե իրենց համար հիմա։ Մի խոսքով շատ կարևոր է, որպեսզի մեր հայրենակիցը, մեր զինվորի ծնողները վստահ լինեն, որ պետությունն ամեն ինչ անելու է, որպեսզի ողջ առողջ ինքը վերադառնա հայրենիք։ Ադրբեջանական կողմն էլ պետք է հասկանա, որ եթե գնա այն ճանապարհով, ինչ կատարվեց Մանվել Սարիբեկյանի հետ, ապա կորուստներ է կրելու։ Սա է միակ ելքը։ Չբացառենք, եթե Աստված որ այդպես լինի, որովհետև հիմա գերխնդիրը տղային ողջ առողջ վերադարձնելն է, ինչ քաղաքական ենթատեքստով դա տեղի կունենա, արդեն ուղղակի երկրորդական է տվյալ դեպք։ Թող այդպես լինի, մենք էլ միայն ուրախ կլինենք դրանից։ Ես չեմ կարծում, թե Ադրբեջանի վերաբերյալ, կամ Ալիևյան կլանի վերաբերյալ ռուսական կողմի պատկերացումները ինչ-որ շատ կփոխվեն, բայց գուցե ինչ-որ դիվանագիտական հարթության մեջ դա ժեստ կլինի, հա, արված ռուսներին, գուցե, դա Աստված այդպես լինի։ Կարևորը մեր տղան վերադառնա, մեզ միանադառնա մեր մասը։ Ինչպես ռազմանավերի կողմը ինչ-որ կերպ մեկնաբանել այս պահին դա չեմ կարող, ընդհանրապես ուզում եմ գիտեք հետևյալը ընդգծել, որ ռուս-ադրբեջանական հարաբերությունները այնքան էլ անամփ չեն, ինչպես կարելի է կարծել, հա, առաջին հայացքից, ընդ որում վերջին այդ գործարքից հետո։ Ես մի կարևոր հանգամանք նշեմ, որն էլ գուցե նաև ինչ-որ կերպ բացատրի նաև այդ ռազմանավերի հանգամանքը։ Օրեր առաջ, եթե հետևում եք զարգացումներին, մի շատ տարօրինակ բան տեղի ունեցավ, աննախադեպ մի բան տեղի ունեցավ, ռուսական կողմը, ուրեմն, կոնֆիսկացրեց ադրբեջանական պետական նավթային ընկերության նավերից մեկը, որը փաստորեն Ռուսաստանից գողացված նավթ էր տանում Ադրբեջան, նավթ, որը պետք է վաճառվեր, հա։ Ռուսական հատուկ ծառայությունները բացահայտել էին այդ մեխանիզմը խաբերության և կոնֆիսկացրել էին նավը, չէ՞, հետաքննությունը, ուրեմն, ավարտին հասնի։ Պուտինի այցից առաջ նման սկանդալը ես պատահական չեմ համարում։ Ավելի մանրամասնորեն սրա վերաբերյալ դուք կարող եք տեղեկանալ ոսկանապատ ինֆոկայքից, հա, և ես չեմ կարծում, թե սա պատահականություն էր։ Ինչ է ստացվում, որ ադրբեջանական կողմը խաբել է Ռուսաստանին, իր նավթն է ուրեմն վերցրել, գնել, հետո ավելի թանկ գներով վաճառել հենց իրը։ Սա իհարկե կատարվել է բարձրագույն ղեկավարության համաձայնությամբ, պարզ, հա, և այդ աֆյուրան բացահայտվում է Պուտինի գալուց առաջ։ Հասկանալի է, որ պատահական չէ, և հասկանալի է, որ Ադրբեջանը այսպես բավականին բարդ իրավիճակում է հայտնվել այս առումով։ Մի բան է շատ հասկանալի, հա, նաև պետք է ռուսական կողմի համար, կարծում եմ, ինչու ոչ դաս լինի, ռուսական քաղաքականությունը վերջին տարիներին շատ այսպես հստակ ինչն է ուրվագծվում, կա պետական շահ, կա կոմերցիոն շահ, հա, և հաշվի առնել բարձր իշխանություններով, սա է պատահական է
Համագործակցության գուցե այլ ոլորտներ այդտեղ այդ IT ընթացքում ուղենաշվեն, բայց Գաբալայի թեման, Ուրկաշենի թեման վաղուց փակ է, ըստի։ Որովհետև համարժեք կայանը արդեն կա գործում։ Ի վերջին հաստատ, Ռուսաստանի որքան ձեռքում այդ Ռուսական կողմին երբեք ին կարծիքն է, հա, երբեք ձեռնտու չի լինի Ադրբեջանի այնպիսի հզորացում, հա, որը հանգեցնի բալանսի խախտմանը եւ պատերազմին, ապակայունացման սցենարները գուցե ձեռնտու լինեն Ռուսաստանի մրցակիցներին, հա, եթե մանավանդ բանը հասնի Սիրիայից Իրանին, եթե Սիրիան ապալվի Ասադի իշխանությունը եւ հերթը հասնի Իրանին, գուցե այդ ժամանակ տարածաշրջանում ապակայունացումը հակաիրանական ուժերին լինի ձեռնտու։ Հիմա կարծես թե փառք Աստծո, որովհետեւ մեզ հետ շատ ուղղակիորեն է կապվում, Սիրիան դիմակայում է եւ հիմա ապակայունացումը դեռևս անգամ հակաիրանական ուժերին կարծում եմ ձեռնտու չէ, Ռուսաստանին առավել ևս ձեռնտու չէ։ Հետո մենք պետք է հաշվի առնենք, որ այդ գործարքով նախատեսված պարադինության մի մասն է տեղ հասել, գործարքը կնքելը մի բան է, գործարքը իրականացնելը այլ բան է, սա ամեն մի փուլը գործարքի իրականացման քաղաքական, ուրեմն, կոնյուկտուրայի հետ կապված հերթական բանակցությունների առիթ է, հերթական գործիքն է, հա, երկու երկրների հարաբերություններում։ Այսինքն չեմ կարծում, որ իրավիճակի կտրուկ ապակայունացումը ռուսական կողմին հիմա ձեռնտու լինի։ Թակարակը որքան էլ որ տեղի ունեցածը հարիր չէր ռազմավարական դաշնակցում, բայց այդուհանդերձ ես գտնում եմ, որ ուժեղ ու կայուն Հայաստանն է ձեռնտու Ռուսաստանին, որովհետև հենց նրանում էլ կայանում է մեր դաշինքի հավասար լինելը, որ նշանակությունը, որ ունի Հայաստանը այստեղ Ռուսաստանի համար, ավելի նվազ ու փոքր չէ, քան Ռուսաստանի նշանակությունը մեզ համար։ Այդ առումով Հայաստանին իր գործընկերոջը թուլացնելը հենց ռուսական կողմի շահերից չի բխում։ Ուղղակի ռուսական քաղաքականությունը հստակ եւ շատ այսպես կոնկրետ չէ, հա, այստեղ կորպորատիվ շահեր կան, պետական շահեր կան, ինչ-որ կլանային շահեր կան, այնուամենայնիվ, եթե պետական շահերի համատեքստում ենք նայում, ապակայունացում, որը բերեր Հայաստանի թուլացման, այս պահին կարծում եմ ռուսական կողմին ձեռնտու չէ, բայց նախ եւ առաջ մենք պետք է ինքներս գործում լինենք, ոչ թե մեզ հետ կապված ինչ-որ զարգացումները որոշվեն Բաքվում ու, հա, բանակցությունների ժամանակ, այլ մենք լինենք գործում, ստիպենք մեզ այդ հաշվին ստել, և մենակ այդ դեպքում նաև հրապուրիչ կլինենք ռուսական կողմի համար։ Մենք պետք է լինենք այնքան ուժեղ, որպեսզի թույլ չտանք ապակայունացում ռեգիոնում, և միայն այդ դեպքում մենք նաև բարի բուն իմաստով հուսալի դաշնակիցներ ձեռք կբերենք նաև իդեմս Ռուսաստանի։ Ռազմական պայմանագիրը ձևակերպեց ռուսական կողմից որպես ուրեմն կոմերցիոն գործարք, բայց վերջերս Սաուդյան Արաբիան է դիմել Ռուսաստանին, եւ ինչպես կան 16 միլիոն ուրեմն ինչի էս դեպքում մերժվեց կոմերցիոն։ Տեսեք, որովհետեւ ըստ էության սա կոմերցիոն գործարք չէր, հա, բարի բուն իմաստով սա Ռուսաստանին գնելու մի փորձ էր, փոխարենը Սաուդյան Արաբիան փորձում էր հասնել Սիրիայի հարցում դիրքորոշման փոփոխության։ Այդ ռուսների համար Սիրիան, ռուսական կողմի համար Սիրիան, սա
կենսական շահերի մի ոլորտ է եւ այստեղ ինչ որ բան դիջել ուղակի անհնարին է, հա, ուղակի պետք է լինել այլ երկրի մարիոնետկա, որպեսզի այդ հարցը ինչ որ բան դիջի, հա, որովհետեւ դիջել նշանակում է թուլանալ։ Սիրիան ռուսական ֆորպոստն է, հա, այդ Սիրիան ընդնի, հաջորդը Իրանն է եւ ռուսական հարավը։ Իրենք շատ լավ են հասկանում, որ այստեղ կոմերցիա չկա, այստեղ ընդամենը գնելու խնդիր կա, հա, ռուսական կողմին դիրքորոշում փոփոխելու դիմաց, եւ բնական է, որ հաջողությամբ սա պսակվել չէր կարող։ Գիտեք, մի բան էլ ամփոփեմ, հա, այս բուն թեմայի վերաբերյալ։ Առաջիկայում մենք պետական սահմանի երկայնքով էլի սպասելի է, որ տեսնենք իրավիճակի ապակայունացում։ Մենք պետք է հոգեպես պատրաստ լինենք այդ հեռանկարին, հասկանանք, որ այլ տարբերակ, քան կտրուկ պատասխանը չկա, որովհետև էլի եթե մենք հարաբերական անդորի ինչ-որ ժամանակահատված ենք շահում, դա միմիայն կտրուկ պատասխանի անհամաչափ և հանրային ընդվզում առաջացնելու ունակ զոհեր ենթադրող պատասխանի շնորհիվ է լինում։ Իմ կարծիքով հանդիպման իմաստը հենց դրանում է կայանում։ Սա հերթական անգամ տեղի ունեցած նապաստություն է, որ անայլընտրանքային է այս ուղին։ Իրենք ստացան ցավոտ պատասխան, լռեցին։ Մի որոշ ժամանակ հարաբերական անդորը կլինի, որպեսզի ադրբեջանական կողմը իր քաղաքական հաշվարկներով ի հաշիվ մեր երկրի անդորի, մեր սահմանամերձ բնակավայրերի, բնակչության անվտանգության, հա, չգնա ինչ որ հարցեր լուծելու ճանապարհով քաղաքական հաշվարկներում բացառի այս սցենարը։ Մենք պետք է միշտ պատրաստ լինենք կտրուկ պատասխան տալու։ Իրենք պետք է հասկանան, որ նման սցենարը հղի է շատ ծանր կորուստներով, եւ սա միակ ուղին է, որ կարող է էլի այս կամային չափով ճշնամուն զսպել։ Ուղղակի պետք է պատրաստ լինենք գնալ այդ ճանապարհով։ Բանակը պատրաստ է փարգարծում, մեր հասարակությունն էլ պետք է պատրաստ լինի կանգնել բանակի թիկունքին այս առումով։ Եթե հարցեր կան, համեցեք։ Անուշյան, այդ տեսակետը մի տեսակ արդեն կարծես շաբլոն է դարձել 2000-ականների կեսից անընդհատ հնչում։ Մենք քարոշչական ոլորտը անընդմեջ պայքարի ոլորտ է, այստեղ չի կարելի ասել, որ կողմերից մեկը հաղթեց եւ այդ հաղթանակը ստատիկ վիճակում պահպանվելու է, սա անընդմեջ պայքար է, անընդհատ, որովհետեւ առաջնագծում զենքը կարող է լռել, բայց քարոշչական հարթության մեջ պայքարը անընդմեջ է։ Եվ սա պետք է հաշվի առնել ու այստեղ խոսել պարտվելու, հաղթելու մասին էլ անգամ մի քիչ տեղին չի, հասկանում եք, անընդհատ պայքար է, անընդհատ պայքար է, եւ անընդհատ պետք է ձեռքը պուլսի վրա պահել, իրավիճակի հասկանալ, արձագանքել, նախահարցակ լինել, նախաձեռնող լինել։ Այնպես օրինակ հետախույզներն ասում են, որ հետախուզական պատերազմում հաղթողներ չեն լինում, քարոշչական պատերազմն էլ բնույթով այնպիսին է, որ չի կարելի ասել, որ մենք մի հաջողություն ձեռք բերեցինք ու այդ հաջողությունը հաղթեցինք ու հաղթողի վիճակում էլ կմնանք։ Երկարատև ժամկետում մենք պետք է պատրաստ լինենք անընդմեջ քարոշչական պայքարի։ Մենք հասկացել ենք ադրբեջանական քարոշչության նպատակները, ռազմավարությունը, մենք մեր քայլերի մասին պատկերացումն ունենք, պետք է աշխատենք, հակազդենք եւ շատ դեպքերում նախաձեռնող լինենք։ Սա է պատասխանը։ Շնորհակալություն բարձր ունենք, եթե հարցեր ունենք, շնորհակալություն։ Thank you.